հայտարարությամբ չկա իսկապես, միջանցքի մասին խոսք չկա, այլ կա տարածաշրջանային, տարածաշրջանում հաղորդակցության ուղիները բացելու, և նաև կա Նախիջևանը Ադրբեջանի հետ կապելու, դրա այդ բացելու շնորհիվ Նախիջևանը Ադրբեջանի հետ կապելու մասին։ Բայց էլի շատ բան չկար հայտարարության մեջ, որոնք ի վնաս մեզ կատարվել են և շարունակվում են կատարվել, մասնավորապես առաջին հենց դրույթը հայտարարության խոսում էր այն մասին, որ կողմերի զինված ուժերը պետք է կանգնեն այնտեղ, որտեղ իրենք կանգնած են, հայկական կողմը այդպես էլ վարվեց, բայց խծաբերդի ուղղությամբ գերեվարեցին մեր զինծառայողներին և նրանց ավեկցության մեղադրանքով կալանավորել են ու չեն ցանկանում վերադարձնել, մինչդեռ մինչ այդ հիշեցնում են, որ Ռուսաստանը նախ չէր ներառել այդ հատվածը ի հակադրություն հայտարարության չէր ներառել հատվածը իր պատասխանատվության գոտում, այնուհետև ներառեց, հետո մեկ օր հետո հանեց։ Ակնհայտորեն երևում է, որ մեր տղաների գերեվարմանը ռուսական կողմի մատը խառն է, բացի դա հաստորեն ռուսական կողմը նպաստել է, ստեղծել է մի վիճակ, խաբել են մերոնց, այո, խաբել են, ստեղծել են մի վիճակ, որ մերոնց նրանք կարողանան գերեվարել։ Ինչու է Ռուսաստանին դա պետք, որովհետև Ռուսաստանին անհրաժեշտ է հնարավորինս ճզմել, ճնշել Հայաստանին, հայկական կամքը տրորել, ոգին կոտրել, որպեսզի կարողանա իր շահերը հնարավորինս լայն ծավալով իրականացնել, ապահովել, սա է Ռուսաստանի քաղաքականությունների նկատմամբ։ Բայց այդ օրերին հիշում եք, Ռուսաստանի խաղապահների ուղեկցությամբ մի մեծ խումբ վերադարձվեց գերիներին։ Այո, մասամբ վերադարձվեցին, մասամբ ոչ, երկդիմի քաղաքականություն է վարում այդ կայսրությունը, նորություն չէ, արդեն 200 տարուց ավել է մեր նկատմամբ այդպիսի քաղաքականություն է վարում, երբ անհրաժեշտ է, գրգռում է թրկատյացություն և կոնֆլիկտ է առաջացնում թուրքական ուժի հետ, հետո երբ արդեն դրա առիթով ինքը իր ուզածը ստացած է լինում, արդեն մեզ իկեր է հանձնում թուրքին, նորություն չէ, և նույնիսկ ցեղասպանության ժամանակ մենք դա բազմիցս նկատել ենք, Յուդենիչի բանակը 4 անգամ հետո առաջարեց Արևմտյան Հայաստանի տարածքով ապահովելու համար հայոց բնաջնջումը իր բնորանից։ Ակնհայտ է այդ կայսրության քաղաքականությունը մեր նկատմամբ, ցավալի է, որ մեր քաղաքական վերնախավ կոչվածը հիմնականում կրեմլահապատակ է և գործակալական հոգեկերտվածք ունի, ստրկամիտ է և ցավոք սրտի, հենց դրա պատճառով մենք այսօր ունենալով փայլուն հնարավորություններ, գեր բարենպաստ աշխարհաքաղաքական իրավիճակ, իրապես անկախ և հզոր պետություն կերտելու, շարունակում ենք դոփել տեղում և ինչ-որ ակնկալիքներ ենք սպասում հյուսիսի արջերից և արևելքի ու մեր ուղիղ հարևան արևմուտքի գորշկայլերից։ Սա մի տրագիկոմիկ վիճակ է, որ եթե մեզ չվերաբերվեր, երևի թե վերամբարձ ոճով ծաղրական դատողություններ կանեինք, բայց ցավոք սրտի մեզ է վերաբերվում։ Բաժանորդագրվեք Սասնա Ծռեր համահայկական շարժման YouTube-յան ալիքին։